Դատան անցնում է քրեական դատավարության օրենսգրքի 311-րդ առաջին մասով նախատեսված հարցերի քննարկմանը ըստ սահմանված հերթականության։ Առաջին հարցը բացարկի, ինքնաբացարկի, վարույթին մասնակցելուց ազատելու հարցի քննարկումն է։ Կողմերը, ինչպես արդեն նշեցի, նիստը նախագահում է դատավոր Գևորգ Խարոյանը, կողմերը կարող են նախագահող դատավորին ինքնաբացարկի առաջարկություններ ներկայացնել, որոնք հիմքերը սահմանված են քրեական դատավարության օրենսգրքի 66-րդ հոդվածում և դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 71-րդ հոդվածում։ Ինքնաբացարկի հիմքերը ներառում են թիվս այն դեպքերը, երբ նախագահող դատավորը խախտական վերաբերմունք ունի դատավարության մասնակիցներից որևէ մեկի նկատմամբ, դատավորը որպես մասնավոր անձ ականատես է եղել այն հանգամանքների, որոնք վիճարկվում են գործի քննության ընթացքում, դատավորի մերձավոր ազգականը հանդիսացել է, հանդիսանում է կամ որոշակիորեն կարող է հանդիսանալ գործի մասնակցող անձ, մինչդատական վարույթի ընթացքում դատավորը քրեական դատավարության օրենսգրքում սահմանված ընթացակարգերի շրջանակներում ունկնդրել է ներկայացված մեղադրյալի կապակցությամբ մեղադրյալի խոստովանությունը կամ առկա են այլ հանգամանքներ, որոնք կարող են ողջամիտ կասկած հարուցել տվյալ վարույթի հետ կապված դատավորի անկողմնակալության մեջ։ Մինչ կողմերը նշված հարցի վերաբերյալ կներկայացնեն դիրքորոշումներ, ցանկանում եմ կողմերին տեղեկացնել, որ 2008-ից մինչև 2020 թիվը աշխատել եմ Արմավիրի մարզի քննչական վարչությունում, զբաղեցրել տարբեր պաշտոններ։ Սույն քրեական վարույթը քննվել է նույն վարչությունում, սակայն որևէ կերպ որևէ առնչություն չեմ ունեցել վարույթի հետ։ Նաև այս հարցին անդրադառնում եմ այն տեսանկյունից, որ վարույթում առկա տվյալների համաձայն թմրանյութի չհայտնաբերման փաստի առթիվ պաշտոնական անփութության կապակցությամբ վարույթ է նախաձեռնված։ Ըստ էության, նշված վարչության քննիչների կողմից պաշտոնական անփութություն թույլ տալու ենթադրյալ հանցանքի կապակցությամբ։ Նաև ցանկանում տեղեկացնել, որ 2020-ից 24 թվականները զբաղեցրել եմ Արմավիրի մարզի դատախազության դատախազի պաշտոն և աշխատանքի բերումով որոշակիորեն աշխատանքային փոխհարաբերություններ ունեցել սույն գործում հանրային մեղադրող Ալեքսանդր Բրաջյանի հետ։ Նաև կողմերին ցանկանում եմ պարզաբանել, որ իմ կողմից մատնանշված հանգամանքները որևէ կերպ ինձ չեն կաշկանդում և չեն խոչընդոտում սույն վարույթով արդար և անկողմնակալ դատարան հանդես գալու համար, ուստի դատարանը ինքնաբացարկի հիմքեր չունի։ Եթե կողմերը ունեն խնդիրներ, կարող եք ներկայացնել։